գիտելու։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Հարգելի նախագահ, հարգելի ներկաներ, ես վիճակագրական շատ տվյալներ չեմ նշի, որպեսզի ավելի շատ ժամանակ մնա ձեր հարցերին պատասխանելու համար։ Ընդամենը մի քանի տվյալ կնշեմ, որպեսզի պատկերացում կազմեք մեր այս տարվա 9 ամիսների ընթացքում կատարած աշխատանքի մասին։ Ուրեմն 2024 թվականի 9 ամիսների ընթացքում հակակոռուպցիոն կոմիտեի քննիչները նախաքննություն են իրականացրել 1896 քրեական վարույթով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 1477 վարույթի դիմաց։ Նույն ժամանակահատվածում ավարտված վարույթները կազմել են 629 նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 363-ի դիմաց, այսինքն նույն թվականի 9 ամիսների ընթացքում քննվել են 419-ով կամ 24.8%-ով ավելի վարույթներ, իսկ ավարտված վարույթների քանակը աճել է 266-ով կամ 73.3%-ով։ Ավարտված վարույթներից մեղադրական եզրակացության դատան են ուղարկվել 114-ը 250 անձանց վերաբերյալ, բայց ուրեմն դատարան ուղարկված գործերի հետ կապված ունենք նվազում անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ վարույթների թվի հետ կապված, ուրեմն դեպքերը նվազել են 20-ով կամ 15%-ով, իսկ դատի տրված անձանց քանակը 36-ով կամ 12.6%-ով, սակայն այս վիճակագրական տվյալները ամենևին չեն վկայում, որ քննության արդյունավետությունը նվազել է։ Նշված նվազումը պայմանավորված է բացառապես այս տարվա հաշվետու ժամանակահատվածում ոչ ռեաբիլիտացիոն հիմքերով քրեական հետապնդումը դադարեցնելու դեպքերի մեծ աճով։ Այսպես 2024 թվականի 9 ամիսների ընթացքում դատախազների կողմից ոչ ռեաբիլիտացիոն հիմքերով քրեական հետապնդումը դադարեցվել է 428 անձի վերաբերյալ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 129 անձի դիմաց, որից 311-ը քրեական պատասխանատվությունից ազատվել են գործուն զղջալու հիմքով։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածում այս հիմքով քրեական պատասխանատվությունից ազատվել են ընդամենը 69 անձին, այսինքն գործուն զղջալու հիմքով քրեական պատասխանատվությունից ազատվել են 242-ով ավելի անձին, կամ աճը կազմել է, խնդրում ուշադրություն, 351%։ Հարկ է մամարում նշել, որ բոլոր այն վարույթներով, որոնցով որոշումներ են կայացվում ոչ ռեաբիլիտացիոն հիմքերով քրեական հետապնդում չիրականացնելու կամ արդեն իսկ սկսված քրեական հետապնդումը դադարեցնելու մասին, քննիչի կողմից կատարվում է այն նույն ծավալի քննությունը, ինչը որ վարույթը մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկելու դեպքում կկատարվեր։ Այսինքն քննությամբ ձեռք են բերվում ապացույցներ, որոնք իրենց համակցությամբ բավարար են մեղադրական եզրակացություն կազմելու համար, սակայն մեղադրվող անձի համաձայնությամբ դատախազն իր բացառիկ լիազորությամբ նշված անձանց ազատում է քրեական պատասխանատվությունից։ Անձանց քրեական պատասխանատվությունից ազատելու այս հիմքը ավելի հաճախ կիրառելու պրակտիկան, կարծում եմ, արդարացված է, նվազում է և դատարանների, և դատախազների ծանրաբեռնվածությունը, որովհետև այսօր, ինչպես նշեց Լիգին գլխավոր դատախազը, հակակոռուպցիոն կոմիտեում նախնական միջդատական վարույթի նկատմամբ հսկողություն իրականացնող վարչությունը համալրված է մոտ 1 տասնյակ դատախազներով, այն դեպքում, երբ այսօր քննիչների թիվը մոտ 70-ը ղեկավար ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց հետ միասին, և իրականում մեծ ծանրաբեռնվածություն է ստեղծվում դատախազների համար, և ուզում եմ ասել, որ այս ոչ արդարացնող հիմքով քրեական հետապնդման դադարեցման դեպքում մենք ունենում ենք քրեաիրավական գրեթե նույն հետևանքները, ինչ կունենայինք մեղադրական դատավճռի կայացման դեպքում, այսինքն եթե պատճառված է վնաս, հիմնականում այդ վնասը հատուցվում է կամ այլ ձև հարթվում է կամ այլ ձև հատուցվում է, կամ եթե պատճառվել է վնաս քաղաքացուն, պետությանը կամ համայնքին, քաղաքացին հնարավորություն է ունենում հայցով դիմել, իսկ պետությանը կամ համայնքին պատճառված վնասի դեպքում դատախազը նույնպես հնարավորություն է ունենում պետական շահերի պաշտպանության հայցով դատարան դիմելու, և նման հայցերը բազմաթիվ են։ Ի դեպ, մի հանգամանք նշեմ, այստեղ խոսվեց
կոռուպցիոն դեպքերի աճի մասին եւ հավանաբար եւ մեր հարգելի պատգամավորի մոտ եւ գլխավոր դատախազի մոտ 6 ամսվա տվյալներն են, մենք ունենք 9 ամսվա տվյալներով իրականում դեպքերի նվազում, բայց ես ասեմ, որ դեպքերի նվազումը կոռուպցիոն հանցագործությունների դեպքում սովորաբար, ավանդաբար չի կարելի համարել դրական երևույթ։ Բայց ուզում եմ նաև այստեղ նշել, որ իրականում կոռուպցիոն դեպքերի նվազում չունենք, ունենք գրեթե նույն մակարդակի կոռուպցիոն դեպքեր, ինչ ունեինք անցած տարի եւ անցած տարվային ամիսների տվյալները նկատի ունեմ։ Ես ընդամենը կցանկանայի մի երկու թվային ցուցանիշ նշել, որոնցով պայմանավորված անցած տարվա դեպքերը այդպիսի կտրուկ աճային արձանագրել։ Ուրեմն մենք ունենք անցած տարի քննել ենք մի քանի քրեական գործ, փորձեմ դրան գտնել, լավ, այսպես ասեմ, բանավոր ընդհանրը 4 քրեական գործով մենք ունենք մոտ 200 դեպքի բացահայտում, դրանք ճանապարհային ոստիկանների կողմից, դեռևս մինչ բարեկային ծառայության ներդրումը ճանապարհային ոստիկանության կողմից, կաշառքի դեպքեր էին պաշտոնական լիազորությունների չարաշահելու եւ պաշտոնական կեղծիքի, մենք ունենք նմանատիպ դեպք մի քանի տասնյակ դեպքով նաեւ անձնագրային բաժանմունքում, ունենք տասնյակ դեպքեր վարորդական իրավունքի վկայականներ կաշառքի դիմաց տրամադրելու նման դեպքեր եւ այս 4 ընդամենը գործով մոտ 200 դեպքի ավելացում ունենք, որը այս տարի փաստորեն նվազել է։ Իդեպ մենք արդեն մենք 3 տարեկան ենք մոտավորապես, հսա հոկտեմբերի 23-ին կլրանա կոմիտեի կազմավորման 3-ամյակը եւ մինչ այժմ ամբողջ ծավալով կոմիտեն չի գործում, պատճառը կադրերի դեռևս համալրված չլինելն է, բայց կարող եմ ասել, որ այս արձանագրված արդյունքները վատը չեն, անկեղծ ասած, իսկ ամբողջությամբ համալրվելու դեպքում մենք կունենանք վստահեմ ավելի լավ արդյունքներ եւ ի վերջո ես կարծում եմ, որ մեր հիմնական առաքելությունը, գիտեք ինչ, մարդկանց դատի տալը կամ վաճառված վնասը վերականգնելը չէ, մեր հիմնական առաքելությունը երկրում կոռուպցիայի նկատմամբ զրո հանդուրժողականություն ստեղծելն է, պատասխանատվության, անխուսափելիության, գաղափարի այդ մտքի արմատավորումն է, որի ուղղությամբ մենք աշխատում ենք։ Վիճակագրական այլ տվյալներ չնշեմ, եթե հարցեր լինեն կպատասխանեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, որպեսզի կարողանանք մեր 1 ժամ եւ 20 րոպե ունենք եզրափակիչ ելույթներում, մենք բոլորս հիմնական զեկուցողները եւ ես կաշխատենք հակիրճ ամփոփենք դա, բայց այս հարցերը եւ նաեւ ունենք պարոն Աբազյանի կարճ նաեւ ելույթը կապված օպերատիվ վիճակի հետ, կապված Հայաստանի Հանրապետությունում, այս 5 տարվա ընթացքում եկեք հարցերը այնպես անենք, որ նաեւ ելույթներ ես առաջարկում եմ պարոն Աբազյանին։ Ամեն հետո ընդհանուր հանցավորության վիճակի բարելավման ուղղությամբ մի միտք ունեմ, որը ելույթը առաջին անգամ ստեղ կբարձրացնեմ։ Լավ, արդյոք որտեղ ես գիտեմ, որ դուք պայմանավորված եք, որ շատ ձեր մի ձերբերումները չեք հանրայնացնում։ Իրականում մենք հիմա սկզբունք ենք որդեգրել, որ մինչև քրեական գործը մեղադրական եզրակացությամբ չգնա դատարան, մենք մեր առած աշխատանքի մասին չենք հանրայնացնում, աշխատանքները չենք հանրայնացնում, այդ մասին հաղորդագրություն չենք տարածում, բայց հավատացեք, լուրջ բացահայտումներ ունենք բավականին բարձրաստիճան պաշտոնյաների մասով, քրեական գործեր են քննվում, կան ձերբակալված, կալանավորված անձինք եւ կլինեն, էլի կլինեն բացահայտումներ, որոնց մասին կիմանաք։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես, հա, արդյունավետության բարձրացման հետ կապված, վերջերս միտեղ քննարկում էր եւ ինչ պարզվեց, որ բավականին զարգացած եվրոպական երկրներում
շատ հաճախ ոստիկանությունը քաղաքացիների կողմից ահազանգերը չի գրանցում, նույն գողության, հա, կողոպուտի հետ կապված եւ ինչ որ միջանձնային հարաբերությունների հետ կապված խոսքը իհարկե ընտանեկան բռնությանը չի վերաբերվում կամ ծանր մարմնական վնասվածքներին կամ նմանատիպ ծանր դեպքերին, բայց ի դեպ քննարկումներից մեկի ժամանակ էլ Իոնիսյանը տեղում չէ, հա, ափսոս, մի դեպք պատմեց, պարոն Իոնիսյանը, որ չեմ հիշում ճիշտ ասած, բայց եթե ինձ հիշողությունը չի դավաճանում, սկանդինավյան ինչ-որ երկրում, այսինքն բավականին զարգացած դեմոկրատական, հա, երկրում իրենց հեծանիվը գողացել են, երբ որ իրենք գնացել են ոստիկանություն եւ դիմել են հեծանիվը գողանալու դեպքի հետ կապված, իրենց հայտարությունը, հա, հաղորդումը չեն գրանցել, ասելով, որ գիտեք ինչ, մեր պետությունը այդքան ռեսուրս չունի, որ բոլոր, հա, տուրիստների, գողացված հեռախոսների, պայուսակների եւ հեծանիվների հետևից գնա, որովհետեւ իրականում, եթե պատկերացրեք այդ տուրիստական երկրների ոստիկանություն, տուրիստական մեծ քաղաքների ոստիկանությունը գնա յուրաքանչյուր այդ պայուսակի եւ հեռախոսի եւ հեծանիվի հետևից, նրանք իրենց ամբողջ ռեսուրսը կսպառեն այդ գործերի վրա եւ նոր գործերի վրա ժամանակ չի մնա։ Իրականում այդ նույնը կատարվում է Հայաստանի Հանրապետությունում հակառակ իմաստով։ Նույնիսկ մի փոքր դեպքը, որը դեռ չգիտես, հանցագործություն է կամ հանցագործություն չէ, նույնիսկ հեռախոսի կորուստյան դեպքը, դիմում են ոստիկանությանը որպես հեռախոսի գողություն, որպեսի ոստիկանությունը ստիպված լինի զբաղվել, ճիշտ եմ, բան ոստիկանապետ։ Եվ ունենում ենք առելի մեծ քանակի հանցագործության դեպքեր, արդյունքում եթե հանգարծ այդ ոստիկանության աշխատակիցը չգրանցի այդ դեպքը, այդ գործը կուղարկեն հակակոռուպցիոն կոմիտե, ասեն 308 հոդվածով ներկայիս 401-ն է, չէ՞, 411-ն է, 441 հոդվածով վարույթ նախաձեռնեք, եթե չնախաձեռնեք, մի հատ էլ այդ քաղաքացին կդիմի դատախազին, դատախազը մեզ կհանձնարարի, որ վարույթ նախաձեռնենք, եւ եթե էլի դատախազն էլ չանի, կդիմեն դատարան, դատանը մեզ, մի խոսքով նայեք, մի հատ հեռախոսի գողության պատճառով, գողությունը չի, գուցե կորուստ է, ինչպիսի հսկայական ռեսուրսը ծախսվում։ Նախկինում ոնց էր լուծվում այս հարցը, եկեք, գիտեք ինչ, եկեք անկեղծ խոսենք, որ անկեղծ ենք խոսում, նախկինում ոստիկանության բաժինների պետերը թաքցնում էին այս դեպքերը, հա, շատ, շատ առաջներում թաքցնում էին, և դա պրակտիկա, այդ պրակտիկան շատ արատավոր էր, արատավոր չէր, հիմա եկեք գնահատական չտանք, բայց այս դեպքերով հետաքննության մարմինը, քնչական մարմինը, դատախազը և դատարանները չէին ծանրաբեռնվում, ժամանակին ունենում զբաղվելու իրապես կարևոր գործերով։ Սա միայն ինչ չի վերաբերում, մեր կարույցին չի վերաբերում, սա առհասարակ վերաբերում է ամբողջ իրավապահամակարգին, սա ընդամենը միտք, սա ընդամենը կարծիք մտածելու, վերլուծություններ անելու, միջազգային փորձ ուսումնասիրելու համար, բայց կարծում ենք մենք մի օր պետք է գանք նրան, որ զանցանքի և հանցանքի միջև եղած այս սահմանը մենք շատ հստակ պատկերացնենք, սահմանը մի փոքր ձգենք դեպի զանցանքի կողմը, որպեսզի մենք կարողանանք իրապես ունենանք հնարավորություն զբաղվել հանցագործություններով։ Իսկ ինչ ունենք մենք այսօր։ Մենք ունենք այսօր նորի մեր քրեական դատավարության նոր օրենսգրքի մի իրավիճակ, երբ որ վարույթն իրականացնող մարմինը պարզապես պարտավոր է հանցագործության նշաններ շատ չնչին նշան հայտնաբերվելու դեպքում, մոտավորապես, հա, առերևույթ այսպիսի նշան հայտնաբերելու դեպքում նախաձեռնել քրեական վարույթ և իրականացնել, խնդրեմ ուշադրություն դարձնել, նախաքննություն ամբողջ ծավալով, դա առելի ծանրաբեռնվածություն է, և կարծում եմ այս աշխատանքը մենք բոլորս պետք է անենք միասին, հարգելի պատգամավորներ, դուք էլ մեր հետ, որպիսի մենք իրականում ես խնդիրը լուծենք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, շատ կարևոր արձանագրումներ արեցի, ապագային միտված մեր նաև
planավորված գործողությունների բայց մի բան ես ուզում եմ արձանագրեմ որ այս կառույցը որ ստեղծվել է եւ դուք նշանակվել եք արդեն 3 տարեկան եք դառնում այդ կառույցի ղեկավար նա հենց առաջին իր առաքելությունը պետք է լինի նաեւ պաշտպանի իշխանություններին կոռուպցիոն բաներից հա իշխանությունը միշտ գայթակղություններից պետք է պաշտպանված լինի որտեղ նախկինում էր կար ասում էին պամիդոր արտադրելով դարձանք միլիոնատեր հիմա տանձ արտադրելով են դառնում դեղ արտադրելով չգիտեմ կոռուպցիան պետք է չլինի կոռուպցիայի բացակայությունը որ մեզ հնարավորություն կտա ու պարոն Քոչարյան մենք բոլորս պաշտպանվածություն այո կներեք էլի իսկ մենք իրականում բոլորիս մոտ կա այդ կոռուպցիայի նկատմամբ զրո հանդուրժողականությունը չպետք է դրան հասնենք առանց դրա չի լինի մեր մոտ չկա այդ զրո հանդուրժողականությունը մեր հանրության մեջ կներեք էլի մի դեպ պատմեմ ուրեմն այս տարի հա սպասում հա ժամանակ ունենք ոչինչ հետո մի քիչ երկար կաշխատենք ուրեմն այս տարի մեզ մոտ հյուրընկալվեցին եւ պետական համալսարանից եւ ֆրանսիական համալսարանից եւ մի երկու բուերից էլի ուսանողներ եկան եւ բոլորի մոտ այդ բանը կար հա որ կոռուպցիայի դեմ պայքարը չի գնում մեր ուզած տեմպերով եւ նման տեստ էինք անում այս երեխաների հետ հիմնականում բարձր կուրսերի եւ ասում եմ այո ձեր մոտ կա այդ հարցը բոլորին տալիս է կոռուպցիայի նկատմամբ զրո հանդուրժողականություն եւ ցանկություն որ բոլոր կոռուպցիոն երևույթները իսպար վերանան միանշանակ պատասխանը հնչում է որ այո մեր մոտ այդ ցանկությունը կա երկրորդ հարցը որ հնչում է որ գիտեք ինչ զեզանից մարդ կա որ գիտի որ իր բարեկամը հարևանը ընկերը հա հարազատը շուր կոռուպցիոն սխեմայով հաղորդական վկայական է ստացել բանակից է ազատվել ամ ինչ որ մի հակաօրինական բան է բոլորը 100%-անոց ձեռք էին բարձրացնում որ բոլորն էլ նման դեպք գիտեն իսկ երբ որ հարցեր առաջանում իսկ դուք այդ դեպքի մասին բարձրաձայնել եք երբևիցե մենք ունենում ենք 100%-անոց ձեռքերի բացակայություն սա ինչի մասին է խոսում ես չեմ ուզում որևէ մեկին ես առաջինը ինձանից եմ սկսում մենք մեր երեխաներին սխալ ենք դաստիարակում հարգելիներս մենք մեր երեխային հենց քայլելա սովորում խոսալա սովորում ասում ենք մարդու բան չասես հո դու խաբար տվող չես հլը եկեք տեսնենք մենք մեր երեխաներին կասենք գնա ոստիկանին պատմի ինչ արեք ու հարազատը քո հարևանը որ մեկը սկսենք եկեք մեզնից սկսենք էլի շնորհակալություն Շնորհակալություն պարոն Խաչատրյան ես մի հատ վարման կարգով հարցերը